Միջսենյակային Ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ սրահներում, սկսած 29,900 դրամից։ Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Հայաստանի արտգործնախարարությունն այսօր հայտարարեց, որ հուլիսի 30-ին սպասվում է Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ բանագնացներ՝ Քլչի եւ Ռուբինյանի հանդիպումը։ Թուրքական մամուլային խորհրդանշական է համարում, նշելով, որ առավոտյան հանդիպումը կանցկացվի Հայաստանի, կեսօրին արդեն Թուրքիայի տարածքում։ Մենք կանրադառնանք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին ու այն կդիտարկենք նաեւ առավել լայն համատեքստում։ Եվ այսպես, ինչ սպասել Քլչ Ռուբինյան հանդիպումից և կբացվի արդյոք հայ-թուրքական սահմանը։ Զրուցակիցս թուրքագետ պրոֆեսոր ակադեմիկոս Ռուբեն Սաֆրաստյանն է։ Բարի երեկո, պարոն Սաֆրաստյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Սաֆրաստյան, բնականաբար առաջին դրամաբանական և սպասվող հարցը հետևյալն է. արդյոք արմատական գործնական փոփոխություն կարելի է սպասել Քլչ և Ռուբինյան հանդիպումից։ Ես արմատական փոփոխություն չեմ սպասում, սկզբունքային առումով նոր քայլ Թուրքիայի կողմից չի լինի։ Կարծում եմ, որ բանակցությունները, որ նախանշված են վաղը, լավագույն դեպքում կարող են հանգեցնել նրան, որ Թուրքիան կհամաձայնվի իրականություն դարձնել այն երկու, այսպես, փոքր քայլերը, որ համաձայնեցվել էին երկու երկրների բանակցությունների միջև, այսինքն երրորդ երկրների քաղաքացիների համար սահմանի բացումը եւ դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար։ Դա լավագույն դեպքում, կամ այդ երկուսը միասին, կամ այդ երկուսից մեկը, բայց կարելի է սպասել, որ այս հանդիպումը, ինչպես եւ նախորդ հանդիպումները, գործնական արդյունք ընդհանրապես չի ունենա։ Այնպես որ սպասենք վաղվան, վաղը ամեն ինչ պարզ կլինի։ Իսկ այդ պայմանավորվածությունները, հա, որ ձեռք բերվեցին եւ այդպես էլ կյանքի չկոչվեցին դրանք, կամ դրանցից մեկի իրագործման դեպքում, արդյոք չենք դիտարկելու որպես կարևոր քայլ հարաբերությունների կարգավորման որերորդ փորձի տրամաբանության մեջ։ Դա կարելի է դիտարկել որպես առաջին քայլ, իհարկե փոքր քայլ, բայց առաջին քայլ մի ուղղությամբ, որը տասնամյակներ շարունակ ըստ էության իրականություն չի դարել։ Այսինքն սա կլինի փոքր քայլ, իհարկե դա փոքր քայլ կլինի, բայց քանի որ առաջինը կլինի, ես կարծում եմ դա բավական կարևոր կլինի, եթե այդ քայլը լինի վաղը։ Բնականաբար մենք հիշում ենք, որ Հայաստանը եւ Թուրքիան հարաբերությունների կարգավորման մի քանի փորձ են ունեցել, տարկ կոչվող փորձը, այսպես ասած, հետո ֆուտբոլային դիվանագիտությունը եւ հիմա արդեն այս մեկը, այստեղ կան նմանություններ, տարբերություններ, ինչով է առանձնանում այս գործընթացը։ Դեռ ես կավելացնեի, որ առաջին քայլերը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ կատարվել են դեռևս 90-ական թվականների առաջին կեսին, որում ես, այսպես ասած, մասնակից եմ եղել բանակցային գործընթացներին այդ ուղղությամբ կատարվելի։ Բայց տարբերություններ կան, իհարկե, եւ ամենակարևոր տարբերությունը այն է, որ աշխարհաքաղաքական իրադրությունն է փոխվել մեր տարածաշրջանում։ Եվ այդ փոփոխության հիմնական իմաստը հետևյալն է. եթե նախորդ բոլոր երեք անհաջող փորձերի ընթացքում տարածաշրջանային աշխարհաքաղաքականության բնութագրական առանձնահատկությունը այն էր, որ Ռուսաստանում տարածաշրջանում ուներ որոշիչ դերակատարում, հիմա արդեն այդպես չի։ Ռուսաստանը պահպանել է իր ազդեցությունը մեր տարածաշրջանում, բայց այլևս նա միայնձնյա, այսպես, աշխարհաքաղաքական առումով հիմնական գործող անձը չէ մեր տարածաշրջանում։ Տարածաշրջանում ուժեղացել է Թուրքիայի դերակատարումը, եւ մենք տեսնում ենք վերջին շրջանում նաեւ փորձում է Իրանը ավելի ակտիվ դեր ստանձնել մեր տարածաշրջանում։ Այս
ամենակարևոր առանձնահատկությունն է, որը բնորոշ է այս 4-րդ փորձին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման։ Եվ 4-րդ փորձը ձեզ առանձնապես լավատեսություն չի ներշնչում, հա՞։ Գործընթացը գնում է, գիտեք, շատ դանդաղ, դժվարությամբ գործընթացը գնում է, եւ կա, ես նշեցի ամենակարևոր աշխարհակահաղական տարբերությունը, որ եղել է, որ կա հիմա, բայց նաեւ կան որոշակի այլ փոփոխություններ, որոշակի նոր երևույթներ գործընթացում, որոնք ես հիմա շատ համառոտ կնշեմ։ Մասնավորապես առաջին անգամ է, որ բանակցությունները տեղի են ունենում սահմանի վրա հայ-թուրքական, եւ դա որոշակի այսպես սիմվոլիկ նշանակություն ունի, որտեղ բանակցությունների առաջի վաղվա բանակցությունների մասին է խոսքը, առաջի հատվածը տեղի ունենալու Հայաստանի տարածքի վրա, երկրորդը Թուրքիայի, սա էլ սիմվոլիկ նշանակություն ունի, եւ նաեւ կարեւոր է, որ այս բանակցային գործընթացը տեղի ունենում հետևյալ պայմաններում, որ երկու կողմից նշանակված են հատուկ հանձնակատարներ, որոնք են զբաղվում են միայն հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման խնդիրներով, այսինքն հատուկ ներկայացուցիչներ են երկու կողմից նշանակվել, սա նշանակում է, որ երկու կողմերը ավելի մեծ նշանակություն են տալիս այս բանակցային գործընթացին, քան թե նախորդների ընթացքում էր։ Եվ կարելի է նշել մի քանի նաև այլ առանձնահատկություն, որոնցից մեկ օրինակ ես էլ հիշատակեմ, որ Թուրքիան առաջին անգամ պաշտոնապես հայտարարում է, որ ինքը որևիցե նախապայման չունի Հայաստանի նկատմամբ բանակցային գործընթացում։ Ինչու է սա կարևոր և արդյոք շատ կարևոր է, թե ոչ, բացատրեմ իմ միտքը, որովհետև գիտեք, նախորդ բոլոր երեք այն փորձերը, որ տեղ են ունեցել հարաբերությունների կարգավորման առումով, երեքում էլ Թուրքիան նախապայմաններ է առաջ քաշել Հայաստանի առջև։ Հայաստանը ի սկզբանե, այսինքն իր գոյության հետ սկզբից հայտարարել է, որ որևիցե նախապայման չունի Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման բնագավառում։ Այս 4-րդ փորձի ժամանակ մենք Թուրքիայից լսում ենք հայտարարություններ, որ իրենք նախապայմաններ չունեն, սա նորություն է, բայց իրականում նախապայման ունի Թուրքիան, հենց հիմա ամենակարևորը նախապայմանը այն է, որ հենց ինքը Էրդողանն է դա հնչեցրել, որ մինչև ստորագրվի խաղաղության մասին պայմանագիր Հայաստանի և Ադրբեջանի միջև, Թուրքիան որևիցե քայլ չի ձեռնարկի Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Ես կարծում եմ, սա այն հայտարարությունն է, հայտարարություններից է Էրդողանի, որին պետք է լուրջ վերաբերվել, որովհետև իմ ընկալմամբ սա որոշում է, որ ընդունվել է Թուրքիայի ներկայիս կառավարող վերնախավի կողմից, որը հնչեցրել է Էրդողանը, եւ դրա համար ես կարծում եմ, որ որոշիչ սկզբունքային փոփոխություն տեղի չունենա վաղվա հանդիպման ընթացքում, սա մեկ, և երկրորդը, սա, գիտեք, երբ համեմատում ես Թուրքիայի գործողությունները նախորդ փորձերի ընթացքում և այս 4-րդ փորձի ընթացքում, ապա նաև մեկ այլ առանձնահատկություն իհայտ է գալիս, որ այս անգամ Թուրքիան բավական լավ է նախապատրաստվել բանակցային գործընթացին, ստեղծվել են հատուկ խումբ կամ խմբեր մասնագետներից կազմված, թուրք մասնագետներից, որոնք ուսումնասիրել են ամբողջ բանակցային գործընթացը նախորդ փուլերում, և ըստ ամենայնիվ որոշակի առաջարկություններով են հանդես եկել երկրի ղեկավարության առջև, և այդ խմբում կամ էլ մասնակցել են, այդ խմբի աշխատանքներին մասնակցել են մի քանի հայտնի մասնագետներ Թուրքիայի, որքան որ ես կարողացա բաց աղբյուրների մամուլի վերլուծության հիման վրա դա բացահայտեմ, այսինքն այս անգամ Թուրքիայի մոտեցումը ավելի լուրջ է բանակցային գործընթացին Հայաստանի հետ, քան թե նախորդ անգամները,
սա էլ կարևոր հանգամանք է։ Եթե ընդհանրացնեմ իմ մոտեցումը, հետևյալն է, մի քանի կետով ես դա մեկ անգամ ևս կրկնեմ, որ մինչև հիմա որ չեն կարգավորվել հայ-թուրքական հարաբերությունները, դա Թուրքիայի ղեկավարության որոշումն է, որտեղ անընդհատ հանդես են եկել նախապայմաններով, փորձել են ներազդել Հայաստանի քաղաքականության վրա, դիրքորոշման վրա, այսինքն կիրառել են հարկադրման քաղաքականություն։ Դա մեկ, երկրորդը, այս անգամ այդ նույն սկզբունքը մնում է հարկադրման, բայց փորձում է թուրքական կողմը ավելի մեղմել իր մոտեցումները գոնե ռետորաբանության մակարդակով։ Դա երկրորդ առանձնահատկությունն է։ Երրորդ առանձնահատկությունը այն է, որ այս անգամ թուրքական կողմը ներգրավել է մասնագետների և Հայաստանի մասնագետների և բանակցային գործընթացի մասնագետների, որոնք ըստ էության նախանշել են ողջ բանակցային գործընթացում Թուրքիայի դիրքորոշումը։ Եվ վերջինը, որ արդեն ես նշեցի նույնպես, դա փոփոխված տարածաշրջանային միջավայրն է մեր տարածաշրջանում, այս բանակցային գործընթացի հայ-թուրքական հարաբերությունների շուրջը, որ ստեղծվել է, որի առանձնահատկությունը այն է, որ Ռուսաստանը կորցրել է տարածաշրջանում իր որպես աշխարհաքաղաքական առումով թելադրող ուժի մենաշնորը։ Ինչպես որ այս բոլոր առանձնահատկությունները եթե հաշվի ենք առնում, ես կարծում եմ այս անգամ բանակցային գործընթացը ավելի հեռու կգնա հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ, և դրա համար չեմ բացառում, որ վաղը մենք կարող ենք տեսնել Թուրքիայի թուրքական կողմից այդ երկու, այսպես բավական փոքր, բայց կարևոր քայլերը, որ մենք դրանց մասին խոսեցինք, դրանցից մեկն ու մեկի կամ ինչ-որ երկուսի գուցե նույնիսկ իրականացումը թուրքական կողմից։ Ձեր հիշատակած նաև երկրներին մենք կանադառնանք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում, բայց նախ նաև Ադրբեջանի մասով։ Թուրքիայի առաջ քաշած ժամանակի ընթացքում նախապայմաններ են ուր Արցախյան հիմնախնդիր եւ այլն։ Հիմա այդ խնդիրը այս պահին չկա, այսինքն կա այնպես, ինչպես ուզում էին թուրքական կողմերը հարցի հանգուցալուծում, և արդյոք սահմանը չբացվելու գինը պարզապես հենց նույն խաղաղության պայմանագրի բացակայությունն է։ Այստեղ տնտեսական ազդեցությունները նույն Ադրբեջանի, որքանով են կարևոր և որքանով են Ադրբեջանի այդ տնտեսական գործոնները փակ պահում Հայաստան-Թուրքիա սահմանը։ Այն կարծիքը, որ դուք հնչեցրեցիք, բավական տարածված է վերլուծաբանների շրջանում, բայց ես կարծում եմ, որ իրականությունը այլ է։ Առաջինը, ինչու Թուրքիան առաջ է քաշում հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի խնդիրը, որովհետև Թուրքիայի համար կարևոր է, որ այն իրողությունները, որ ստեղծվել են մեր տարածաշրջանում, որոնք ես համառոտ ներկայացրեցի, դրանք լեգիտիմացվեն, դրանք հանձնվեն թղթին և դառնան պաշտոնական պայմանագիր Հայաստանի և Ադրբեջանի միջև, այսինքն այդ պայմանագիրը, ստորագրվելիք հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը, պետք է իրողությունը, որ կա, որ ստեղծված է մեր տարածաշրջանում, դարձնի լեգիտիմ։ Սա է Թուրքիայի համար կարևորը, այհենց դրա համար նրանք կենտրոնացել են այս պայմանագրի վրա։ Երկրորդ խնդիրը, այո, որոշ դեպքերում Ադրբեջանը Թուրքիային այսպես տնտեսական առումով կարելի ասել որոշ չափով աջակցում է անկեշտ, փոքր չափով, պարզ է, որ դա շատ փոքր է համեմատած Թուրքիայի տնտեսության հետ, համեմատած Թուրքիայի հարաբերությունների հետ, հնարավորությունների հետ, այլ երկրների հետ և այլն։ Եվ դրա համար ես կարծում եմ, որ իմ մոտեցումն է ամեն դեպքում դա, որ Ադրբեջանը Թուրքիայի քաղաքականության վրա, նույնիսկ եթե ինչ-որ փոքր առումով կարող է տնտեսական ինչ-որ խնդիրներ օգնի Թուրքիային լուծելու, չի կարող ներազդել Թուրքիայի ռազմավարության վրա, Թուրքիայի քաղաքականության վրա մեր տարածաշրջանում։ Թուրքիան լուծում է իր ռազմավարական նպատակը մեր տարածաշրջանում և օգտագործում են միաժամանակ Ադրբեջանին այդ նպատակի համար, իսկ Թուրքիայի ռազմավարական նպատակը Հարավային Կովկասում, դա
հարավային Կովկասը վերցնել իր աշխարհակահաղական հսկողության ներքո, այստեղից դուրս մղել Ռուսաստանին և թույլ չտալ, որ Իրանը որոշակի ակտիվություն և ցուցաբերի և կարողանա որոշակի ազդեցություն ձեռք բերել մեր տարածաշրջանում։ Սա է Թուրքիայի ամենակարևոր ռազմավարական առումով խնդիրը մեր տարածաշրջանում։ Եվ ելի եմ կրկնում, Թուրքիայի համար Ադրբեջանը գործիք է այս խնդիր իրականացնելու համար։ Իսկ այդ պայմանագիրը, որի մասին այդքան խոսում են Թուրքիայում, հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը, պետք է հանգրվան լինի Թուրքիայի համար այդ ռազմավարական խնդիրը լուծելու համար։ Կարևոր հանգրվան կլինի, բայց դրանից հետո Թուրքիան կշարունակի իր ջանքերը մեր տարածաշրջանում իր ազդեցությունը ուժեղացնելու համար։ Եվ երկրորդ խնդիրը, որ Թուրքիան դնում է մեր տարածաշրջանում, ես կարծում եմ, դա այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է, որը Թուրքիայի համար ունի ոչ միայն կարևոր նշանակություն, ռազմական, տնտեսական, պանցուրքիստական գաղափարների իրականացման առումով, այլ նաև վերջի շրջանում, ես դա բազմիցս իմ ելույթներում նշել եմ, փաստորեն հարավային Կովկասը ձեռք է բերում կարևոր աշխարհակահաղական նշանակություն արդեն համաշխարհային մակարդակով։ Եսի նկատի ունեմ այն պրոյեկտը, որ հիմա սկսել է արդեն հրապարակայնորեն քննարկվել և Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից և Թուրքիայի կողմից, դա Պեկին-Լոնդոն պրոյեկտն է, այսինքն ցամաքային կապ Չինաստանի և Եվրոպայի միջև։ Եվ դա ինչու է կարևոր, կարևոր առաջնորդին, որտեղ առևտուրը, որ մենակ առևտուրը նշենք, երկու այդ կենտրոնների միջև շատ մեծ է, մոտենում 800 միլիարդ դոլարը արդեն անցել է, մոտենում է արդեն 1 տրիլիոնին, շատ հավանական է, շուտով կհասնի 1 տրիլիոնին։ Եվ դա կարևոր է Ամերիկայի Միացյալ Նահանգների համար այն առումով, որ այս միջին միջանցքը, ինչպես ընդունված է անվանել, որ անցնում է Հայաստանի Սյունիքի վրայով, այդ որ մենք ասում ենք Զանգեզուրի միջանցք, դա կարևոր է Ամերիկայի Միացյալ Նահանգների առումով նաև ռազմավարական տեսակետից, քանի որ երկու այլ երկընտրանքային տարբերակները, որ կան Չինաստանը, Եվրոպան ցամաքային ճանապարհով կապո, դրանք մեկ անցնում են Ռուսաստանի վրայով, մյուսը Իրանի վրայով, և հաշվի առնելով այն հարաբերությունները, որ կան հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգների մոտ, Ամերիկայի Միացյալ Նահանգների մոտ Ռուսաստանի և Թուրքիայի և Իրանի նկատմամբ, այդ դիրքորոշումը, որ ունի Ամերիկայի Միացյալ Նահանգները այդ երկու երկրների նկատմամբ, որը շատ սուր հակասություններով լի է, այսպես դիվանագիտորեն դա ձևակերպենք, Ամերիկայի համար ամենաշահավետը, որ այդ կապը անցնի Ադրբեջան, կենտրոնական Ասիա, Կասպիցով, Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա և այդպիսով դուրս գա Չինաստանը դեպի Եվրոպա, դա հնարավորություն կտա Ամերիկայի Միացյալ Նահանգներին հսկողության տակ պահել այդ կոմունիկացիան։ Այսինքն երկրորդ խնդիրը, որ Թուրքիան փորձի լուծել Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու այս ընդհանուր քաղաքականության շրջանակներում, դա այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է, և դա Թուրքիայի համար շատ կարևոր է, Թուրքիայի համար շատ կարևոր է, դա լրացուցիչ հնարավորություն է Թուրքիայի համար իր դերը աշխարհում բարձրացնելու։ Այնպես որ ես կարծում եմ, որ երկրորդ խնդիրը, որի առջև դրել է թուրքական դիվանագիտությունը, դա այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է, այստեղ կա ժամանակի որոշակի, այսպես ասած, ձգձգելու հնարավորություն, քանի որ մենք կարծեմ դրա մասին արդեն քննարկում ունեցել ենք, քանի որ Թուրքիայի թուրքական երկաթգծի համակարգը կապված Չին առջևանի հետ, պետք է մոտ 224 կիլոմետրանոց երկաթգծ կառուցվի Կարս Նախճևանի սահման, թուրք Նախճևան, թուրքիայի սահման Նախճևանի, որ ըստ Թուրքիայի
տրանսպորտի նախարարի պետք է ավարտվի 2028 թվականին։ Այսինքն այ 2028 թվականին, եթե Թուրքիան հասցնի այդ շինարարությունը ավարտել, այդ միջանցքը, որի մասին մենք խոսեցինք, կստանա իր ավարտված տեսքը։ Եվ դա Թուրքիայի համար, այսպես ասած, ուղենիշ է, դրա համար այս առաջին խնդիրը լուծելուց հետո Թուրքիան երկրորդ քայլը կկատարի և կփորձի Զանգեզուրի միջանցքը ստանալ այն պայմանների վրա, որը ինքը բազմիցս հնչեցրել է և Ադրբեջանն է հնչեցրել, դա նշանակում է Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հսկողություն սահմանելն է Թուրքիայի և Ադրբեջանի կողմից։ Ես համոզված եմ, որ Հայաստանը երբեք այդ հնարավորությունը Թուրքիային և Ադրբեջանին չի տա։ Եվ այստեղ իհարկե կարող են լինել որոշակի լուծումներ, բայց այդ լուծումները պետք է բոլորը հիմնված լինեն այդ սկզբունքի վրա, որ ես նշեցի։ Տարածքը պետք է մնա Հայաստանի հսկողության տակ, դա պետք է լինի Հայաստանի ինքնիշխան տարածք, և Հայաստանը ինքը պետք է որոշի, թե ինչպես, ինչ պայմաններով հնարավորություն կտա, որ օգտագործվի այդ երկարգիծը 41-42 կիլոմետրանոց վրանցում է Սյունիքի տարածքով։ Ես փոխաբերական առումով դա բնութագրում եմ հետևյալ կերպով. Հայաստանը իր ձեռքում ունի մի բանալի, և այդ բանալին շատ կարևոր մի դրան բանալի է, մի դարպասի բանալի աշխարհաքաղաքական առումով, դա այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է, և պետք է այդ բանալին անպայման մնա մեր ձեռքում, և մենք պետք է որոշենք այդ դարպաս, այդ դուրը բացենք, փակենք, ինչքան բացենք, շատ բացենք, ինչ փակենք։ Ես կարծում եմ այդ դա կլինի հաջորդ փուլ այդ թուրքական բանակցային գործընթացի, որտեղ պետք է մեր դիվանագիտությունը անհրաժեշտ և ճկունություն, և սկզբունքայնություն դրսևորի, որ ինչպես ասեցի, պահի իր ձեռքում այդ բանալին։ Պարոն Սաֆրաստյան, Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում որոշակի ստագնացիա է նկատվում, և ինչ եք կարծում, սպասվող հանդիպումը և հնարավոր պայմանավորվածությունների կյանքի կոչումը կարող է դրականորեն ազդել Հայաստանի և Ադրբեջանի բանակցային գործընթացի վրա։ Իմ ընկալմամբ Ադրբեջանը վերջին շրջանում միտումնավոր ձգձգում է բանակցային գործընթացի ընթացքը հայ-ադրբեջանական։ Ես կարծում եմ, դա պայմանավորված է Ադրբեջանի նախագահ Ալիևի աշխարհը ընկալման առանձնահատկություններով։ Նա փորձում է ոչ թե ունենալ մեր տարածաշրջանի հետ կապված այսպես տեսլական, որ տարածաշրջանը ազատվի բոլոր տեսակի այդ սրացումներից, հակամարտությունները լուծվեն և այլն, դա չի նրա համար կարևորը։ Նա այն քաղաքական գործիչների թվին է պատկանում, որոնց համար կարևորը կոնյունկտուրային խնդիրներն են։ Այդ ինչ որ հնարավոր է հիմա պոկել, ապագայի մասին չմտածել։ ես կարծում եմ, որ նա փորձում է ձգձգել պայմանագրի ստորագրումը Հայաստանի հետ, հույս ունենալով, որ հնարավոր կլինի Հայաստանից ինչ որ մի նոր բան պոկել։ Դրա համար է ձգձգում, ես կարծում եմ։ Նաև ես ուզում եմ հիշեցնել Էրդողանի հայտարարությունը, մասնավորապես ուղված Իսրայելին, որ կմտնեն Իսրայել, ինչպես դա արեցին Լիբիայի և Ղարաբաղի դեպքում։ Էրդողանը բացահայտ խոսում է, որ օկուպացրել են Ղարաբաղը, և բավական հետաքրքիր էր արձագանքը ադրբեջանական կողմից, նշեցին, որ չի եղել նման բան, և քաղաքական աջակցություն են ստացել Թուրքիայից, որի համար շնորհակալ են։ Կա որոշակի, իհարկե, այսպես ասենք, հա նկատվում է համենայն դեպս որոշակի հակադրություն, կխնդրեմ դրանից խոսենք, և նաև Լիբիան է հիշում ու Ղարաբաղը։ Այստեղ համատեքստը ինչ-որ ընդհանրություններ ունի։ Տեսեք, առաջինը, որ պետք է ես նշեմ, դա հետևյալն է. Էրդողանի հայտարարության մեջ ոչ մի նորություն չկար, մենք ոչ միայն բոլորս լավ գիտենք, և աշխարհը լավ գիտի, թե Թուրքիան ինչպես է, և ինչքանով է, ինչքան խորն է ներգրաված եղել վերջին պատերազմում 44-ը, գիտենք, թե Թուրքիան ինչ օժանդակություն է ցույց տվել Ադրբեջանին, և այլն։
որտեղ Թուրքիայի ոչ միայն Էրդողանը դրա մասին խոսեց, այլ նաև այլ պաշտոնյաներ են, օրինակ պաշտպանության նախարարն է Թուրքիայի դրա մասին խոսել։ Դա մեկ, երկրորդը Էրդողանի հայտարարությունը, այն այսպես միֆը, որ փորձում է ստեղծել Ադրբեջանը, որ ինքը միայնակ է հասել հաղթանակի Հայաստանի նկատմամբ, այդ միֆը, այսպես ասած, միֆին ուժը խարված է հասցնում։ Դրա համար է Ադրբեջանը փորձում պաշտպանել իրենց այդ միֆականացված հաղթանակը։ Դա էլ ակնհայտ է, դա էլ պարզ է։ Եվ երրորդը ինչու է այդ բանը արել Էրդողանը, որտեղ Էրդողանը իր խնդիրներն է լուծում ներկա ճգնաժամային իրավիճակում մերձավոր արևելքում, որը հեշտական անգամ ավելի սրացել է, փորձում է, այսպես ասած, Թուրքիայի դերը տարածաշրջանում ուժեղացնել, ներկայացնել Թուրքիային որպես իսլամական աշխարհի առաջնորդ, որպես մի երկիր, որը կարող է որոշիչ խոսք ունենալ մերձավոր արևելքում և այլն, որը իհարկե չի համապատասխանում իրականությանը։ Դրա համար նա նման հայտարարություն է արել, չմտածելով, որ ինքը, այսպես ասած, Ադրբեջանին իր կրտսեր պարտնյորին, իր կրտսեր եղբորը հարվածի տակ է դնում։ Պարզ է սա էլ, ինչու Լիբիայի մասին է նաև հիշատակել Էրդողանը, որովհետև Լիբիան, գիտեք, դա թուրքական միջամտության կարևոր փուլերից մեկն է, որտեղ վերջին տարիներին, կառավարման Էրդողանի վերջին տարիներին, մենք տեսնում ենք, որ Թուրքիան փորձում է տարբեր տեսակի հակամարտություններում միջամտել։ Եվ դրանից օգուտներ ոչ միայն ինքը ստանում է, այլ նաև փորձում է այդպիսով իր կշիռը աշխարհում բարձրացնել։ Իսկ Լիբիայում Թուրքիայի միջամտությունը դա բավական թուրքական տեսակետից հաջողված էր, քանի որ նրանց հաջողվեց պահպանել այն կառավարությունը, որը նստած է պաշտոնական կառավարությունը Լիբիայի, որը գտնվում է Տրիպոլիում մայրաքաղաքում, չնայած այդ դեպքում Լիբիայի դեպքերում Թուրքիան և Ռուսաստանը այսպես հակադիր դիրքորոշումներ ունեին։ Դրա համար նա հիշեց նաև Լիբիան, որ էլի թուրքական հաղթանակ է ընկալվում Թուրքիայում, այս սա էր պատճառը։ Սա էր պատճառը, գիտեք, նաև Էրդողանի հայտարարությունը իմ կարծիքով պայմանավորված է ուծեև ավելի այսպես մեծ չափով ներքին քաղաքական առանձնահատկություններով, հիմա որ կան Թուրքիայում, որտեղ տնտեսական դրությունը Թուրքիայի բարվոք չէ, բնակչությունը դժգոհում է կառավարության տնտեսական քաղաքականությունից, և Էրդողանը այս իր հայտարարությամբ փորձում է շեղել բնակչության ուշադրությունը ներքին դժվարություններից, և պատահական չի, որ այդ հայտարարությունը հնչել է ուղիղ այսպես հեռարձակման պայմաններում հեռուստատեսությամբ։ Եվ եթե ընդհանուր գնահատենք Էրդողանի այս հայտարարությունը, ես դա գնահատում եմ ոչ թե որպես ռացիոնալ քաղաքական քայլ, այլ որպես մի այսպես հրետորաբանական հնարք, որը ըստ էության սադրանքի մեծ տարեր է մեջ կրում։ Չի մտածում Էրդողանը, որ այս հայտարարությունը կարող է էլ ավելի սրել իրադրությունը տարածաշրջանում, դրա համար կարևոր է, որ այս պահին այդ հայտարարությունը հնչի։ Եվ պատահական չի նաև Իսրայելի պաշտոնական պատասխանը պարտգործնախարարի կողմից, Թվիտերում նա գրել էր, որ ավելի լավ է թող Էրդողանը հիշի, թե ինչ տեղ ունեցավ Սադամ Հուսեյնի հետ, որը նմանատիպ հայտարարություններով էր հանդես գալիս, իսկ մենք բոլորս լավ հիշում ենք, որ Սադամ Հուսեյնը իր կյանքը իր կյանքի ուղին ավարտեց կախաղանի վրա։ Այնպես որ Թուրքիայից էլ դրան պատասխան է հնչել, սա հրետորաբանական, այսպես ասած, հրաձգություն է Թուրքիայի և Իսրայելի միջև։ Ես չեմ կարծում, որ Թուրքիան այս հրետորաբանությունից հետո որոշակի շատ թե քիչ նշանակալից քայլեր կձեռնարկի այս ուղղությամբ, ինչ որ նշել էր Էրդողանը։ Ոչ միայն ռազմական առումով Թուրքիան քայլեր չի ձեռնարկի, որ ներս կուժի Իսրայել, զորք չի ուղարկի Պալեստինին Գազային պաշտպանելու համար և այլն։ Չեմ կարծում նույնիսկ, որ Թուրքիան
տնտեսական առումով որոշակի քայլեր կձեռնարկի։ Մենք բոլորս լավ գիտենք, որ Թուրքիան չնայած պաշտոնապես հայտարարում է, որ իր առևտուրը Իսրայելի հետ կասեցված է, բայց իրականում շատ լավ էլ տեղի ունենում, մանավանդ ներկայացումները ադրբեջանական գնում են Թուրքիայի օգնությամբ, հասնում են Իսրայել։ Ես չեմ էլ կարծում, որ Թուրքիան լուրջ քայլեր կձեռնարկի այս գաղտնի տնտեսական կապերը ավելի պակասեցնելու առումով։ Սա ուղղակի հերթական Էրդողանյան ռետորաբանությունն է, անզուսպ սադրիչ իրենությամբ, որը նպատակ ունի ցույց տալու մեծավոր արևելյան երկրներին, որ տեսեք, ես Իսլամի կողքին եմ կանգնած, առաջնորդ պետություն եմ, արաբական եղբայր պետությունների կողքին եմ կանգնած, Պաղեստինի իրավունքներն եմ պաշտպանում, Հեզբոլլահի իրավունքներն եմ պաշտպանում և այլ։ Սա է ստերության, որ տեղի ունեցավ այս երկու օրվա ընթացքում Թուրքիայի կողմից Էրդողանի հայտարարության հնչեցնելով։ Պարոն Սաֆրաստյան, դուք հիշեցիք այսպես կոչված այդ Զանգեզուրյան միջանցքի մասին, որը Թուրքիայի նպատակներից մեկն է, և նշեցիք, որ նպատակն է Հայաստանի ինքնիշխան տարածքում ունենալ վերահսկողություն, ասացիք, որ Հայաստանը երբեք չի գնահա նման զիջման կամ նման պայմանավորվածության, սրանի հակառակ, օրինակ, քաղաքական դաշտում կան ակտիվ դերակատարներ, օրինակ, վերցնենք նույն ինստիտուցիոնալ ընդդիմությունը, որը կարծում է, որ Հայաստանը գնալու է նման քայլի, և առավելևս հայ-թուրքական կամ Հայաստան-Թուրքիա այս բանակցային հաջորդ ռաունդը ներկայացնում են, որ Հայաստանում իշխանությունը սրանով փորձելու էլի սպասարկել թուրքական շահը, և այսպես ասած, հա, այն շատ տարածված հիմա թեզերը չեմ ուզում, որ մենք քննարկենք, չգիտեմ, վիլայետ ու նման բաներ, սահմանը բացվելու է, մեզ ուտելու են ու այդպիսի դիտարկումներ։ Այնուամենայնիվ, եթե մենք դուրս ենք գալիս քաղաքական նաև այսպես ասած քաղաքական տրամաբանությունից, ապա բավականին տարօրինակ է, որ այդ սահմանը չի բացվում և մեզ չեն կլանում, այսինքն հակառակ կողմը շահագրգռված չէ, որ այդ սահմանը մի օր շուտ բացվի և մեզ կլանեն, և երկրորդը այս տրամաբանության մեջ, այնուամենայնիվ, ինչն է Թուրքիային ետ պահում կամ զսպում Հայաստանի դեմ առավել ագրեսիվ գործողություններից։ Տեսեք, առաջին հարցը ձեր, Թուրքիան, ինչպես ասեցի, Հայաստան նկատմամբ այս տասնամյակների ընթացքում անց է կացրել հարկադրման քաղաքականություն։ Սա գիտական այսպես եզրույթ է, որ միջազգային հարաբերությունների տեսության բնագավառում օգտագործվում է, բավական քիչ է պատահում միջազգային հարաբերություններում ժամանակակից փուլում այդպիսի քաղաքականություն։ Սովորաբար արտաքին քաղաքականությունը հիմնվում է կոմպրոմիսի հիման վրա, այսինքն կողմերը ինչ որ գտնում են ընդհանուր եզրեր, և որ խնդիրներ կան իրար մեջ, լուծում են այդ ընդհանուր եզրերի միջոցով կոմպրոմիսի հիման վրա։ Ինչպես մի մասնագետ ֆիլմ իր ծագումով, բայց ամերիկացի, հաշվարկել էր ժամանակակից միջազգային հարաբերությունների միայն 10%-ն է իրականացվում, խոսքը միջպետական հարաբերությունների մասին է, այս հարկադրման քաղաքականության հիման վրա, այսինքն բավական քիչ է պատահում։ Թուրքիան ընտրել է Հայաստանի նկատմամբ այս մոտեցումը։ Ես կարծում եմ, դա պայմանավորված է հետևյալ եզրակացությամբ, որի կիսում են թուրքական վերնախավի էլիտայի տարբեր սերունդների ներկայացուցիչներ, տարբեր քաղաքական ուղղությունների ներկայացուցիչներ, որը հետևյալն է. Հայաստանին ավելի շատ է անհրաժեշտ ունենալ Թուրքիայի հետ նորմալ հարաբերություններ և բաց սահման, ելնելով Հայաստանի օրինակ աշխարհագրական դիրքից։ Թուրքիային դա ավելի քիչ է անհրաժեշտ, որտեղ Հայաստանը որպես շուկա թուրքական ապրանքների համար հետաքրքրություն չի ներկայացնում Թուրքիայի համար, փոքր է շատ։ Հայաստանը ռազմական առումով Թուրքիայի համար վտանգ չի ներկայացնում։ Եվ մոտեցումը հետևյալն է, որ այս տասնամյակներում չի փոխվել, տարբեր արկի ձևերով է հայտնվել, բայց էությունը չի փոխվել։ Եթե Հայաստանը ավելի շատ է շահագրգռված Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու, նա պետք է գնա զիջումների, և այդ զիջումները ձևակերպվել են նախապայմանների ձևով։ Հիմա վերջինը, որ մենք ձեզ հետ քննարկեցինք, դա այն է, որ Հայաստանը պետք է ստորագրի
խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ։ Սա թուրքական որոշումն է, իսկ երբ որ սահմանը բացվի, իհարկե, դա որոշակի նոր իրադրություն կստեղծի, հայ-թուրքական հարաբերություններում։ Եվ իհարկե պետք է պատրաստ լինել, որ դա ոչ միայն օգուտ կբերի Հայաստանի տնտեսությանը, Հայաստանի տնտեսությունը ավելի կսկսի զարգանալ, դա ակնհայտ է, բայց նաև իր հետ վտանգներ է բերելու, այո, վտանգներ է բերելու, ռիսկեր է բերելու, և պետք է պատրաստ լինել, նրան պետք է պատրաստ լինել, որտեղ այո, թուրքական տնտեսությունը շատ ավելի հզոր է, քան թե Հայաստանին, և կարող է կլանել հայկական տնտեսությունը, պետք է կարողանա Հայաստանը իր տնտեսական շահը պաշտպանել Թուրքիայի հետ տնտեսական հարաբերություններում և օգտվել այն հնարավորություններից, որ կստեղծվեն մեզ համար աշխարհի հետ կապվելու Թուրքիայի միջոցով նոր հնարավորություններ, որոնք կարևոր են մեր տնտեսության համար։ Եվ կներեք երկրորդ հարցը ձեր ինչպիսին էր, ես արդեն մոռացա։ Կներություն։ Ասում ձեր երկրորդ հարցը մոռացա ես արդեն։ Դուք անդրադարձաք մեծ իմաստով իմ հարցերին, ես կարողանամ խոսել նաև Ռուսաստանի մասին։ Դուք շեշտադրում արեցիք, որ Թուրքիան ուզում է Ռուսաստանի ազդեցության նվազեցում, 2020 թվականի պատերազմով նաև Թուրքիան հայտնվեց տարածաշրջանում, մենք հիշում ենք ռուս-թուրքական աղդամում համատեղ այսպես կոչված մոնիթորինգային կենտրոնը, հետո հիշում ենք, որ բավականին վերջերս Ռուսաստանը ամբողջությամբ դուրս եկավ Լեռնային Ղարաբաղից, դրանից որոշ ժամանակ առաջ էլ Թուրքիայի խորհրդարանում էլի որոշում ընդունվեց, որպեսզի այսպես կոչված մոնիթորինգային կենտրոնում նրանց գործունեության ժամկետը երկարացվի, և հիմա Ռուսաստանը ցանկանում է հյուպատոսարան բացել Ստեփանակերտում, տարբեր մասնավոր խոսակցություններով Արցախահայության շրջանում փորձում են մարդկանց, այսպես ասենք, համոզել, որպեսզի վերադառնա ինչ-որ խումբ Լեռնային Ղարաբաղ, և մենք հիշում ենք, որ 2021 թվականին Ռուսաստանը նախաձեռնեց այս Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման եւս մեկ փորձ Մոսկվայում հանդիպում տեղի ունեցավ։ Այս դեպքում և դա մի ժամանակ էր, երբ այսպես, եթե կարող ենք բնորոշել պատերազմից հետո, Հայաստանի ինքնիշխանությունը գերվտանգված։ Ռուսաստանի դիրքորոշումը հետևաբար Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում որն է, և Ռուսաստանը ինչ շահագրգռություն կարող է այստեղ ունենալ։ Ընդհանուր ես կարող եմ բնութագրեմ հետևյալ Ռուսաստանի դիրքորոշումը մեր տարածաշրջանում, որը հետևյալն է։ Իմ գնահատմամբ Ռուսաստանը այլևս որ չունի մենաշնոր մեր տարածաշրջանում, ստիպված է որոշակի առումով այսպես դիվանագիտական քայլեր ձեռնարկել, որոնց ընդհանուր էությունը հետևյալն է, որ հնարավորինս ընդհանուր դաշտ գտնել Թուրքիայի հետ, և ինչպես հիմա տեսնում ենք, նաև Ադրբեջանի հետ, այսինքն Ռուսաստանը, առաջվա Ռուսաստանը չի, որ կարող էր թելադրել իր կամքը, նա ստիպված է որոշակի առումով գնալ կոմպրոմիսների Թուրքիայի և նույնիսկ որոշ չափով մենք տեսնում ենք Ադրբեջանի հետ։ Սա առաջինը։ Երկրորդը, Ռուսաստանը, ես կարծում եմ, շահագրգռվածություն առանձնապես չունի, որ հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվեն, բայց նաև շահագրգռվածություն չունի, որ այդ հարաբերությունները չկարգավորվեն։ Այսինքն ներկա փուլում Ռուսաստանը չունի լծակներ, որ կարողանա հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի վրա ազդել, դա ինձ համար ակնհայտ է ամեն դեպքում։ Եվ երրորդ հանգամանքը, եթե հարաբերությունները հայ-թուրքական կարգավորվեն, դա ես կարծում եմ Ռուսաստանի համար որոշակի տնտեսական ինչ-որ նոր հնարավորություններ կարող է բացել, հաշվի առնելով, որ Հայաստան-Ռուսաստան տնտեսական կապը բավական սերտ է, Հայաստանը ԵԱՏՄ-ի անդամ է և այլն։ Այսինքն ես չեմ գերագնահատում Ռուսաստանի, փորձում եմ չգերագնահատել Ռուսաստանի դերը մեր տարածաշրջանում ընդհանրապես և հայ-թուրքական հարաբերությունների այս փուլում մասնավորապես, սա մեր օրերի իրողությունն է, սա նոր
իրողություն է, որ մի քանի տարի է, որ ստեղծվել է տարածաշրջանում։ Սա է իմ մտածումը։ Պարոն Սաֆրասյան, դուք խոսելով Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի մասին, բնականաբար մենք անդրադարձանք Ադրբեջանին, հիշեցինք Ռուսաստանին, դուք Իրանին մատնանշեցիք, սրանք այն երկրներն են, որոնք այսպես կոչված տարածաշրջայնացման ջատագովներն են, 3 գումարած 3 հարթակի գործարկման եւ տարածաշրջանի հարցերը այս ձևաչափով լուծելու, հա։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացը կարող ենք դիտարկել նաև այդ ձևաչափի համատեքստում։ Այսինքն տարածաշրջանային իրավիճակը ավելի դեպի նորմալը տանելու երկրների տարածաշրջանային երկրների միջև եւ այդ 3 շրջապատող երկրների միջև հարաբերությունների սերտացման առումով, այո։ Այո։ Կարող ենք, կարող ենք։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը հավանական տեսական առումով իհարկե մեծապես կնպաստի մեր տարածաշրջանում խաղաղության, համագործակցության տարածաշրջանին, ավելի կմոտեցնի մեր տարածաշրջանին այդ տարածաշրջանը։ Դա կարևոր է, կարևոր է, այնպես որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը ես դիտարկում եմ ոչ միայն կոնկրետ երկու երկրների որպես հարաբերությունների կարգավորում, այլ ավելի լայն տարածաշրջանային առումով, դա կարևոր է տարածաշրջանի առումով, եւ կարևոր է, գիտեք, ոչ միայն տարածաշրջանի առումով, կարևոր է նաեւ այլ երկրների համար, մասնավորապես այլ երկրների համար, որոնք շատ թե քիչ հետաքրքրված են մեր տարածաշրջանով, իհարկե առաջնորդին Ամերիկայի Միացյալ Նահանգների համար։ Ամերիկացիների դիրքորոշումը այս մեր անկախության 3 տասնամյակի ընթացքում շատ հստակ է եղել, որ պետք է կարգավորվեն հայ-թուրքական հարաբերությունները, եւ ամերիկացիները արել են հնարավորը, որ այդ հարաբերությունները կարգավորվեն, մասնավորապես ես հիշում եմ այն թրեկտու դիպլոմասի երկրորդ ու երկրորդ ճանապարհի դիվանագիտություն, այդ մեթոդը, որ կիրառվեց հայ-թուրքական հարաբերություններում և ստեղծվեց հայ-թուրքական հաշտեցման հանձնաժողովը, դա ամերիկյան նախաձեռնություն էր, ամերիկյան նախաձեռնություն էր, որ ուներ կոնկրետ հեղինակ Դեյվիդ Ֆիլիպսը, որը ով եղել է Կասպար Ուայնբերգերի ժամանակ, երբ նա ամերիկայի պետքարտուղարն է, նրա օգնականը, հիմա նա Կոլումբիայի համալսարանում է դաստալիս։ Դա կոնկրետ ամերիկյան նախաձեռնություն էր, կոնկրետ անձի, այսպես ասած, միջնորդությամբ, առաջնորդությամբ, ես նույնիսկ ասեմ, դա մեկ, մյուս կողմից նաև ֆուտբոլային դիվանագիտությունը, որ մենք լավ հիշում ենք, դա նույնպես ամերիկյան նախաձեռնություն էր հիմնականում, եւ այն բանակցությունները, նախապատրաստական, ոչ պաշտոնական, որ մասին պաշտոնապես չէր հայտարարվում, որ մոտ կես տարի իրականացվեցին Շվեյցարիայի տարածքում Հայաստանի և Թուրքիայի փոխ արտգործնախարարների մասնակցությամբ, նույնպես տեղի ունենում ամերիկյան միջնորդությամբ, այնպես որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շահագրգռված են տասնամյակների ընթացքում, որ հայ-թուրքական հարաբերությունները կարգավորում են։ Նրանք դա ինչի են շահագրգռված, նրանք դա դիտարկում են ոչ միայն ընդհանուր տարածաշրջանային առումով, տարածաշրջանը դուրս բերելու այս հակամարտությունների փուլից, այլ նաև տարածաշրջանում որպես Ռուսաստանի դիրքերի թուլացման ուղղված քայլեր հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը։ Հիմա իհարկե որոշ չափով իրադրությունը, ինչպես ես նշեցի, տարածաշրջանում փոխվել է, եւ Ռուսաստանը այլևս չունի այնպիսի դիրքեր մեր տարածաշրջանում, ինչպես ուներ մի քանի տարի առաջ։ Դրա համար ամերիկացիները բայց շարունակում են նրանք մնալ իրենց այդ մոտեցման ջատագովները, եւ դա մենք տեսնում ենք բազմաթիվ այն հայտարարություններով, որ հնչում են ամերիկյան պաշտոնատար անձանց կողմից։ Շատ շնորհակալ եմ, պարոն Սաֆրասյան, զրույցի եւ մանրամասների համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս թուրքագետ ակադեմիկոս պրոֆեսոր Ռուբեն Սաֆրասյանն էր։ Առաջին լրատվականը հետևում է իրադարձությունների զարգացմանը, եւ մենք կարևոր իրադարձություններն ուղեկցում ենք նաեւ վերլուծություններով ու մեկնաբանություններով։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջինի հետ։